Գյումրու քաղաքապետարանի ազատ ոչի ըմբշամարտի մասնագիտացված մարզադպրոցի սան 55 կիլոգրամ քաշային հարություն Բարսեղյանն այս մրցաշրջանում հասել է շոշափելի արդյունքների։ Երկու միջազգային մրցաշարերում մեդալներ նվաճելով նա իր համար ճանապարհ հարթեց դեպի Եվրոպայի երիտասարդական առաջնություն, հաղթելով հանրապետության պաշտոնական մրցաշարում։ Անցած տարի հարությունը դարձել էր Հայաստանի պատանիների արծաթե մեդալակիր, իսկ այս անգամ Երևանյան մրցակորգում բաց այդ առավելությամբ հաղթեց իր բոլոր ախոյաններին։ Մարզադպրոցի տնօրեն միջազգային կարգի մրցավար Աշոտ Խաչատրյանը մեծ հույսեր է կապում հարությունի հետ և համոզված է, որ նա Լեհաստանի Կատովիցե քաղաքից ձեռնունայն չի վերադառնա։ Անձնական մարքը մեկնելու է հարությունի հետ և մեծ հույսեր ունեմ, որ նա անպայման այնտեղից մեդալով հետ կգա, չեմ ասի հաղթող, որովհետև դուք գիտեք, ես մրցումներից հետո նոր մնացածը կասեմ։ Հարությունը մի փոքր ուշ կմիանա Հայաստանի երիտասարդական հավաքականին։ Նա ավարտական քննություններ է հանձնելու, այնուամենայնիվ ոչ մի պարապմունք բաց չի թողել։ Երիտասարդների հավաքականից միակ մասնակիցն ունենք Բարսեղյան Հարությունը, որը մասնակցելու է, ինչպես գիտենք, Լեհաստանում կայանալիք Եվրոպայի երիտասարդների առաջնությանը։ Ուրեմն մասնակցել է Դաղստանում կայանալիք միջազգային մրցաշարին, իրեն շատ լավ է զգում։ Մի քանի փուլերով մասնակցել է Ծաղկաձորի ուսումնամարզական հավաքին, որը իրեն մեջ կրում էր ֆիզիկական պատրաստականության բնույթ։ Հետո Երևանում անցկացվել է արդեն տեխնիկա-տակտիկական, հագեցված շատ լավ պարամունքներ հավաքականի հետ, որտեղ մարզիչները շատ գրագետ տարել են այդ պարամունքները։ Շիրակի մարզի ազատ ոչի մշամարտի մեծահասակների հավաքականի հավաք մարզիչ Արտուշ Մինասյանը մեծ հույսեր է կապում հարություն Բարսեղյանի հետ։ Ունենալով մարտավարության անուրանալի ձիրք, գյումրեցի ըմբիշն ամենաբարդ հնակները կատարում է զարմանալի ճարպկությամբ։ Նման մարզիկը չի կարող իր հատուկ խոսքը չասել լեական մրցակուրգում, հավաստիացնում է մարզային հավաքականի հավաք մարզիչը։ Մնում է հույսալ, որ հարություն Բարսեղյանը իրան կարտարացնի Եվրոպայի առաջնության և Աստծո կամքով, ինչպես ասում ենք, հետ վերադառնա մեդալով։ Չեք ակնկալում որևէ գույնի մեդալ, ցանկանում ենք մինիմալը, լավ մեդալ ելնի, մնացածը արդեն լավ է զգում, իր մարզիչները գոլության կողնե միշտ հետևողական, սխալների ուղում, տեխնիկայի, տակտիկայի մշակում միշտ հետևում ենք, բոլորս օգնում ենք, որպեսզի մեր միակ երիտասարդը հետ վերադառնա մեդալով Եվրոպայի առաջնությունից։ Եվրոպայի երիտասարդական առաջնությունում մի քանի տասնամյակ է, ինչ Գյումրին չի ունեցել իր չեմպիոնը։ Եթե դա հաջողվի հարությունին, ապա նվաճված ոսկե մեդալը կորակվի որպես աննախադեպ արդյունք։ Հարությունը խոստացավ ցայ հերոստանգերության եթերում իր խոսքն ասել, եթե Կատովիցեյով նվաճի որևէ պայմանի մեդալ։ Մեզ մնում է հաջողություն մաղթել գյումրեցի ազատ ոճայինին։ Սամվել Աղերյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։